Հայկական կողմի համար սկզբունքային է, որ խաղաղության պայմանագրում հստակ ամրագրվի, ի սահմանազատումն իրականացվելու է խորհրդային շրջանի իրավասու արմինների տպագրած եւ իրավական փաստաթղթերով հիմնավորված վերջին քարտեզներով։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը հավաստիացնում է, պաշտոնական Երևանը շարունակում է սա ընդդել։ Եթե այս սկզբունքը չպաշտպանվի եւ չիրագործվի, ապա համանազատման գործընթացը անհասկանալի է, թե ինչպես տեղի կունենա։ Սահմանազատումը խորհրդային միության ամենաթարմ 1975 թվականի քարտեզով իրականացնել է Հայաստանի առաջարկն է։ Խաղաղության պայմանագրում այններ առրելու հարցը դեռ քննարկվում է, համաձայնություն չկա։ Հայկական կողմը փաստաթղթում սահմանազատման սկզբունքների ամրագրման پہ ցանկանում ապահովել горծընթացի հստակություն ու կանխատեսելիություն։ Ադրբեջանի նախագահը 3 ուղիղ հայտարարել է, չեն ցանկանում հիմ կնթունել ԽՍՀՄ վերջին քարտեզները։ Իլհամ Ալիևը հողում է արել 1940-ից 60-ականների Քարտեզներին պնդել թե այդ փուլերում են ադրբեջանական հողերը տրվել Հայաստանին։ Յանեսի 60-ին, 40-ին ինններորդ, 60-ականների, 50-ականների, 40-ականների քարտեզները եւ հողումանել հենց 70-ականներին։ Քանի որ մեր պատմական հողերն այդ ժամանակ արդեն նրանց էին տրվել։ Ոստի մենք պճրականորեն ընդիմացել եւ ընդիմանում ենք դրան։ Օնօգյորա ես buna qəti Sahmanazatman skzbunkeri shurj kogmerian hamadzaynutan paymannerum aisamsva verchin spasvume delimitatsiai hznazhjogneri hertakan handipume ayn arachinne hayastani yev adrebadzjani sahmanazatman hznazhjogneri michev nisteri yev hamategh ashqatankhain handipumneri kazmakerpman yev anskatsm ashqatakarkhi hastatumin ts heto alieve 3 nshele teoreakarkum 1 gazakh thovuz hatvatsi sahmanazatman hartsne yete der chi storagrvvel khagaghtyan paymanagir yev chkan sahmanazat հատման ֆիքսված սկզբունքներ։ Ինչի մասին է խոսում ադրբեջանական կողմը։ Ես ցածում եմ, որ ա որևէ կերպ պետք է սկզբունքները ֆիքսվան որովհետեւ առանց ծրագիրը ֆիքսելու ինչի հիմն վրա է համանազատում իրականացվելու, այս հարցի պատասխանը մենք ունենք, թե ինչի հիմն վրա պետք է սկսի համանազատումը եւ ես կարծում եմ առանց ծրագիրը ֆիքսելու ադրբեջան չի կարող այդ հարցի պատասխանը տալ։ Այսինքն ամեն դեպքում հանձնաժողովը բովանդակային աշխատանքը կսկսի պայմանագրի կողմից հետո տրամաբանությունը դա էր ես բա hidroցիան մեծ մեծ ցանկությունն այն է որ սկզբունքը fixվի պայմանագրում եւ դրան զուգահեռ սկսվի համանախազատման աշխատանքը եթե այլ որևէ կեր քննարավոր լինի սկզբունքները fixել եւ արագանց て համանախազատման աշխատանքներին դա եւս տարբերակ է <ý��> ընդդիմադիր աջակցող ղեգամ մանուկյանն ակնկալում է որ կառավարությունը parzabani արդյոք հունվարի վերջին մեհեր գրիգորյանի եւ շահին մուստաֆայի վերեկավարած հանձնաժողովերի nistum արդեն կոնկրետ հատվածի համանախազատման հարցը քննարկվելու մանուկյանը կասկած ունի թե իշխանությունը առանց ժողովրդին տեղեկացնելու կանին նույնը ինչ արեց 2020 թվականի դեկտեմբերին Սյունիկում GPS համակարգով Սյունիկում սահմանագծում է իրականացրել։ Գյուղերն դուրս մնացել Հայաստանի Հանրապետության սահմանից Գորիս-Կապան ճանապարհի հսկական հատվածն է դուրս մնացել, որը որևէ սահմանագծման Ռո մո բանության մեջ չէր տեղավորում սակայն կրկնում եմ սեփական ժողովրդի կախտագողի իրականացրելը։ Հարցի պատասխանը ստանալու համար դիմել են փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակ։ Գրավոր հարցն ուղարկել են, բայց արձագանք ողջորվանցացում այդպես էլ չենք ստացել։ Արտաքին հարաբերությունների հանրազգովի նախագահն ամեն դեպքում կարծում է թե այս փ <li> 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 ս համանազածման երբոր բուն գործընթաց սկսվի սկսվի այդ հատվածից չեմ կարող ասել կամ 1 այլ հատվածից բայց կոնկրետ միայն մեկ հատվածով բնականաբար մենք տարած չեն համանազատում իրականացնել միայն համանացի մեկ հատվացի համար Ադրբեջանը ոչ միայն հայկական կողմի առաջարկած քարտեզին դեմ, այլ նաև Հայաստանի տարածքային ամբողջականությունը կոնկրետ տարածքով ճանաչելու մասին չի հայտարարում։ Մերժում են նաև ձորքերը հայլայն հետքաշելու Երևանի առաջարկը։ Ընդիմադիր աջակցամար Գեղամ Մանուկյանը, որը մոտ 1 շաբաթ առաջ Արտակին գործերի նախարարությունում ցանոթացել էր խաղաղության պայմանագրի ադրբեջանական առաջարկներին, պնդում է։ Այն ձևակերպումները, որ մեր տեսածն է, եթե այդ ձևակերպումների վերջում կյանք կստանան, աստամյակներով խոսելու են շարունակելու Ադրբեջանը մնալ ջերմոկում, շարունակելու է մնալ Վարտեսում։ Առանց դեմար դեմ բանակցությունների Երևանն ու Բաքուն շարունակում են փոխանակել խաղաղության պայմանագրի նախագիծը։ Հունվարի 4-ին Հայկական կողմն իր առաջարկներն ուղարկել է Ադրբեջան Ուրումի դեպարտգորս նախարար Միրզոյանի գնահատմամբ կա որոշակի հետընթաց։